Սեպտեմբերի 1-ին Արցախում Ստեփանակերտի վերածննդի հրապարակում հնչում էր Վերդիի գլուխգործոցը։ Ռեքվիեմը կատարվում էր ի հիշատակ հայոց ցեղասպանության զոհերի։ Նախագիծն իրականացվել էր առաջին տիկին Ռիտա Սարգսյանի եւ Մաղաքելյան ընտանիքի բարեգործական հիմնադրամի հովանավորությամբ։ Համերգի ծրագիրը քննարկվում էր դեռ անցած տարվանից։ Բացի ռուս մենակատարներ սոպրանո Յանա Սաֆոնովայից, տենոր Ալեքսանդր Չերնովից հանդես եկան նաև իտալացի եւ սերբ մենակատարներ։ Երաժիշտները հույսով են, որ գործակցությունը կշարունակվի եւ եւս մեկ համերգով հանդես կգան Երևանում։ Նախագծի գեղարվեստական ղեկավար Լյուբով Կազարնովսկայան կարոտով է հիշում իր երիտասարդ տարիների Երևանը։ Սովորել է Չեխովի դպրոցում, ապրել է Աբովյան փողոցի շենքերից մեկում։ Հիմա արդեն յուրաքանչյուր այցը Հայաստան վերադարձ է հարազատ տուն։ Հրաշալի հիշողություններ են պարգևել մայստրո Չեկիջանի եւ Գեղամ Գրիգորյանի հետ հյուրախաղերը Անգլիայում, Ֆրանսիայում եւ Պետերբուրգում։ Հին բարեկամների ստեղծագործական ծրագրերը եւ նախաձեռնությունները շատ են։ Կազարնովսկայան պատրաստակամ է իր հիմնած երաժշտական ակադեմիայի ծրագրերին ակտիվ մասնակից դարձնել Հայաստանի եւ Արցախի տաղանդավոր երիտասարդներին։ Նաեւ այդ նպատակին է ծառայել սեպտեմբերի 4-ին նրա Երևանյան համերգը։ Դիրիժոր Անատոլի Լևինը վերջին անգամ Հայաստանում եղել է 80-ականների կեսերին։ Անգամ 30 տարի անց տպավորությունները չեն փոխվել եւ անթակուց հպարտությամբ ասում է. Արժանի նախագծի արժանի կատարողներ են հայաստանյան խմբերը։ Նրանք մեր կատարողական արվեստում ամենաբարձր նշաձողն են սահմանում։ Մարի Խաչատրյան, Ձայնագիր։